ինքը սիրեց առանց սակարգելու իր որդին դվավ որպեսի քեզ փրկեց ինչ հիվանդություն ունին անոր թեմ բժշկություն բիդի վայելենք դեսնես այդ տշնամությունը ինչ եղած սպաննված ինչ անկորձություն եւ ցանկի դժվար պայման կանոնց դեմ երբ բիդի գտնենք եւ քեզի ինքը ցանկ կենթանություն բիդի դա ասիկա իր papakն է Մենք գիտենք, որ մարդոց թշնամին, այսինքն ճարախոսը սատանան, կփորձե մարդոց միտքերը գուրցնել, անհավատության բանով մբռնվածներում միտքերը գուրցնել, որբեսի չլա, որ դեսնեն Աստծո խոսքին բերած լույսը, եւ այդ լույսով չլա, որ դեսնեն Քրիստոսի փառքը, Եվ Քրիստոսի փառքով չլա հանդիպին Աստծո իրական էյության, որ Քրիստոսով միայն կհայտնվի։ Սատանան խոսքը ծածկելով, խոսքենք է զրկելով, կփորձի այս փարիկներեն զրկել։ Իսկ մեր գործն է հագարակ իր ըրածին ամեն կերպով Աստծո խոսքը հստակացնել, Աստծո խոսքին մեջ հատվածներում մեջ եղածները դուրս բերել եւ ադիգա ցանկի վերածել մեր օրորիայի մեջ ապրելու համար քաչալերել որովհետեւ ինչ ինքը գծածկե ինքը իր կործը գնե մենքալ մեր կործը գնենք բացահայտելը ինք իշխանություն չունի մեր ըրածին արգելք կենալու մեզի դրված է Քրիստոսով որ մենք գարենանք բացահայտել Հիսուսը ասավ այն ինչ որ ես ցեզի հիմա ծածուկ կխոսիմ դուք Դանիկներուն վրայեն բացահայտ մի խոսիկ, հալելույա։ Եթե Հիսուս խոսեցավ, ադիգա իշխանություն է ինձ եւ քեզի։ Ոչ ոք իրավունք ունի անոր թեմ տնելու։ Աստված իր սուրբերուն արույները թափեց, որբեսի իր եկեղեցին երկրի վրա հաստատե, իր եկեղեցին երկրի վրա ջանցվի որբես գրոն, թակավորություն դարձնե, որբեսի այմար ջանչնա, որ այս գրոնը իր ազատությունը ունի։ Եվ մենք Փառք Աստծո լիպանանի համար, որում մեջ ազատություն ունենք, եւ գրնանք խոսիլ, ինչ որ մեր դերը մեզի դված է խոսիլ, գրնանք բացահայտել, որովհետեւ գարկ մի երկիներու մեջ երկրի պայմաններուն, երկրի գրոնական սկզբունքներուն համաձայն իրավունքը չկա բացահայտ խոսելու։ Բայց մենք ունենք եւ ադոր համար Փառք կուտանք եւ չենք արդոներ, որ Սատանան իր իշխանությունը ուրիշ ցևերով փանեցնե մեր վրան, մենք ադիգա հստակ կուզենք հայտնել ջանչնալ։ Եվ ադոր համար այսօր Մատթեոս 12-րդ գլուխ 10-17 համարներուն մեջ են մի դիգարտանք արագներուն նպատակը խորակիրով այս նյութը եւ մենք անոր մեջ պիտի գետրոնանանք թակավորության խորհուրդները բաժինին վրա, որուն համար Հիսուս աշակերտներուն այս մեկը շատ հստակ կհայտնի։ 10-րդ համարին մեջ են գարտանք առաջ աշակերտները մոդենալով ըսին իրեն Հիսուսին ինչու համար արագներով գխոսիս անոնց որովհետև Հիսուս քիչ մ առաջ ինչպես անցյալ շաբթվան նյութի մեջ մենք լսեցինք սերմնացանին արագը դվավ եւ սերմնացանին արագը խորհրդավոր իմաստներ ուներ որ մենք բավական բացահայտեցինք եւ ջանցանք աշակերտները նկատեցին որ շադեր չհասկացան Այսօր էլ շատեր չեն հասկանար։ Ընդհանրապես իմ փառարանիս խստությանը համաձայն ես սկսեմ պատճառ չուներ չհասկանալու։ Ինքը պետք է նկատի առներ իր նվիրումը եւ շատ հստակ միտելար իրեն հասկանալ։ Մինչեւ հիմա ինչ փարսին է, գա դժվարը որ փարերցե, դժվար փարերցեզի։ Գա դժվար փար։ Փարերը թյուրին են։ Մինչև վերջի նույն վերջը նույն բարերը պիտի կործացվին, թյուրին բարեր։ Դժվար բար չի գալ, բայց ինչու կրնալալ որ չհասկանանք։ Այսօր ադալ պիտի տեսնենք։ Ուրեմն ավելի ճիշտ է Աստծո խոսքին արժե նվիրումով գնալ, ըսվածը առնել, քան ասել չի հասկացվիր։ Աշակերտները ասին ինչու համար արագներով գխոսիս։ Բացահայտ ասե մարդոց։ Ասետուն Հիսուսն ես, ասետուն Սատանային գլուխը պիտի կտրես մի քանի անալ օրինակ դուր,
Տեր թևեր արջևը չախչախ է գլուխնին, գաբե շխտաներով թժողն է դե, ժորդը թող համոզվի։ Դուրին եմ արդոց կողմի ադիգա ասելը, բայց արդյոք ադիգա աստծո արդարությունը կգադար է, մարդոց հավատքով աստծո ճշմարտությունը, արդարությունը ընդունելը կհաստատ է, ոչ։ Եվ ինչու այդպես պետք է լա, որովհետև աստծո արդարությունն ու ճշմարտությունը մարդոց մեջ պետք է ընդունվի, մտնե հավատքով ընդունվելով, առանց հավատքի չի գրնարելալ։ Ինչու նորեն հարցում, որովհետև մարդը աստծո արդարությունը եւ ճշմարտությունը պիտի կործածե հավատքի միջոցով, այսինքն ամեն ինչ հավատքի հետ կապված է, ընդունիննալ, կործածելնալ։ Արագ փարը, որ կործածված է այստեղի մեջ, փարավոլի փարն է, հունարեն բնակիրին համաձայն, որ ասել է ցև։ Երբ Հիսուս արագով գխոսի, ցևը գերբարանք մն է, որ գներգայացնե։ Համարդկովին ինչ է գերբարանք։ Այսինքն բադգերմը քու արջևդ կփերե, մտքի մեջը բարերեն անտին բադգերմը գտնե։ Եվ որ Հիսուս արագ գուդա արագով գխոսի, համեմադություն գնե, պարավոլիսել է համեմադել։ Հիսուս համեմադություն գտնե, երկու բաներու միջև համեմադություն գտնե, քովքովի գտնե, երկու բաներ քովքովի գտնե, որբեսի անոնց միջև թուն համեմադություն ունես եւ քեզի վերապերողը առնես, ճանչնաս եւ հասկնաս։ Փանը ուրիշ փանի հետ կփախտադե։ Երբ Հիսուս արագ կուդա, արագը դվածադենը փանը ուրիշ փանի հետ կփախտադե։ Սերմացանին արագը դվավ եւ սերմացանին արագին մեջ մենք տեսանք սրդի 4 թիմակիցներուն մասին խոսեցավ։ Կարոտքե դինը դապարակ կարոտ գարձր կետինը, քարքարոտ կետինը, փուշոտ կետինը եւ բարարդ հող ունեցող կետինը։ Հիսուս աս 4-ը դալով փախտադություն մտրավ եւ հստակացուց թե որն է մեր սեփականը, որ մեկն է, որ մենք պիտի ընդունենք, որ մեկին մեջն է մեր կործը, մեր սիրտը, սիրտին դիմակիցը, որ մեկուն պիտի նմանի։ Եվ մեզ մեկանե օքին 4-րդը ընդրեց, վերջինը հստակ բարարդ հողը, կանե օքի բարարդ հողը ընդրեց բոլորս։ Ուրեմն հասկացանք ինչ որ Հիսուս գուզեր ասել, երբ արագով գխոսի, գը հստակացնի մեր պաշտոնը, մեր թերը, մեր ընելիքը։ Հիմա արագը լսել են իդ, որովհետև այդ մեկը մեր մեջը, մեր ընդունելությամբ է, որ գուքա, եւ մենք երբ ընդունենք, հանց ընկնենք, շատեր եթե սրդի մեջ իրավես նվիրված չեն, հանցն չեն առներ։ Եվ որ հանցն չառնե, թրչունը գուքա, կարոտ կետինեն կկողնա, գերտա։ Վերջը գտեսնես, որ դու չես օգտված, գսես չի հասկացա։ Որտեվ աչքի դար չէ գնայիս, չգա այդ հունդը։ Ուրեմն հարցը առածադենը սիրդիտ մեջ ընդունելն է։ Արագներում միջոցով Հիսուս կբացահայտի մեր հոգևոր եւ իսկական ինքնության ցևը։ Մեր ինքնությունը ինչ ցև ունի, ինչ գերբարանք ունի։ Մեզի շնորհված հոգևոր ինքնության հետ փախտադության մեջ կմտցնե մեզի։ Այսինքն մեզի կսկսի գամաց-գամաց հայտնել մեր հոգևոր ինքնությունը ինչ է, եւ մեր ֆիզիկական կյանքին, մեր դգար թերի կյանքին գողքին կհայտնե, որ մենք ինչ շնորհքներ ունենք Տիրոջմով, եւ կսկսի հետս հետ հայտնել, որ եթե մենք այդ ուղությամբ ընդունենք, առնենք եւ ապրենք, ինչ է մեր փուն ինքնությունը, որ պետք է ապրենք, եւ կգարձեն բոլորս գիտենք, որ Աստվածաշունչը շատ դեղերով այդ մեկը խոսի։ Եվ կարևոր է այդ մեկը, որովհետև Պողոս Արաքյալ կտեսնենք Եփեսացիներուն նամակ գրած է եւ ասած է իրենց, որբեսի գաղոթեմ ձեզի համար, որբեսի քիտնակ, թե այն զորությունը, որ հավատացյալներուն մեջն է հիմա,
Իսուսը մերելներեն հարուցանող զորություն, այսին իր մեջ Իսուսը մերելներեն հարուցանող զորություն ունի, բայց ինքը լուրջ ունի։ Բողոս միդաղոտե իրեն համար, որպես ինքը այդ մեկ իտնա։ Գրնաս երևագայել, իմ գերած գերագուրս միան ես գիտեմ ինչ գերա։ Ես քեզի գսեմ տուն գիտնաս։ Բայց այս բարակային Բողոս իրենց գսեր ձեր մեջ այդ զորությունը գա, որովհետև իրենք այդ ուղությամբ չեն դեսած, չեն ճանցած։ Հիսուս գագնգալել, որ արագներուն միջոցով աշակերտները իրենց հարազատ ինքնությունը դեսնեին և անոր զորությունը կործածեին։ Ուրեմն ագնգալված է, որ արագներուն միջոցով մենք դեսնենք, առնենք, ընդունինք և կործածենք։ Հովաննու առաջին գլուխ 12-րդ համարի ինչ կսե բոլոր անոնք, որոնք հավատքով ընդունեցին, անոնց Աստծո որդիներ լալու իշխանություն դրվեցավ։ Ուրեմն երբ հավատքով գընտունիս, փոխարեն իշխանություն գլակու մեջը։ Ընդունիլը գվերածվի իշխանության։ Ուրեմն երբ սրդիտ մեջ գընտունիս, իշխանությունը պիտի դեսնես Աստված ըսված խոսքին, որ կործնական պիտի լա։ Եթե գարտանք 13-15 համարները, Եսայի մարգարեութենեն մեջ բերված, գհայտնե թե Աստված միայն հավատքի միջոցով ջանցածիտ եւ ընդունածիտ համացայն կգործե։ Աստված գուդա, բայց բիդի ագնգալ է, որ հավատքիդ միջոցավ գործ է, գարտամ կեզի համարը, 13-ն, անոր համար արագներով գխոսիմ անոնց, որ գդեսնեն ու չեն դեսներ, և գլսեն ու չեն լսեր ու միտք չեն արներ, գդեսնեն ու չեն դեսներ, կանոք է գրնա պացադրել այս մեկը, ես չեմ գնար պացադրել, ես չեմ գործահատյուն չունիմ, որդև ես հիմա կեզի գդեսնեմ և գդեսնեմ է, ես քեզի գլսեմ եւ գլսեմ է։ Ես փորձառությունը չունիմ, ինչ ասել է, թերևս իմ թերություններուս մեջ Աստծո արչեւ բադահի, ոչ գադարյալի իմաստով գսեմ, բայց չեմ գրնար հասկանալ, որ ինչպես պիտի լա, որ ես քեզի դեսնեմ եւ չդեսնեմ, քեզի լսեմ եւ չլսեմ։ Բացի եթե լսածս չընդունիմ, դեսածս չընդունիմ։ Գսե արագներով գխոսիմ անոնց, որ գդեսնեն ու չեն դեսներ և գլսեն ու չեն լսեր ու միտք չեն արներ։ Այսին իրենց մեջ դպավորությունը և կործունյա վիճակը չլար։ Անոնց վրա պիտի գադարվի Եսայի մարգարեությունը, որ գսե, մարգարեութենեն են պերավ, լսելով պիտի լսեք ու պիտի չիմանաք, դեսնելով պիտի դեսնեք ու պիտի չդեսնեք, վասնզի այս ժողովուրդին սիրդը տանցրացավ, դեսակ ինչու գլսե և գդեսնե ու չի լսեր և չի դեսներ, որդև սիրդը տանցրացած է։ Եվ իրենց ագանչներովը ձանր լսեցին ու աչկերնին կոցեցին, որբեսի չլատ է աչկերով դեսնեն և ագանչներով լսեն և սրդով իմանան ու տարցիկան և ես զանոնք բժշկեմ։ Քիչ մարաչսի մարդիկ կգնգալեն, որ Հիսուս երկու հատ թե աղվորը կլուխնին ճզմե շղթաներով գավե թժոխնե դեսնեն հավադան։ Աստված չուզեր այդպես լինի, Աստված կուզե խոսքին հավատան, իրեն սիրտը գաղուցնեն և այդպես հրաշք առնեն։ Քանի հոգի հասկացավ, Աստված այդ ճամփով կաշխատի, հավատքի ճամփով։ Աստված եթե առանց քո հավատքը նկատի առնելու քեզ իմ փրկեր երկինքեն իր որդին ղրկելով խաչին վրա, արույնը տապել չեր դար, հրաշք կներ, դժվարությունը գերտար, բայց հավատքի կորձունեություն մգա, մարդուն մեղկերու քավության հանգրվան մը գայս բոլորին համար ինքը այդ քայլը արավ։ Դասնը երկրորդ համարը պիտի գարտամ հիմա, վասնզի ով որ ունի, ինչ ունի, լսեց, արավ, իր մեջը ըշտեմարանեց, բահեստ եղավ, Աստծո խոսքը ընդունվեցավ, ինքը ինչ եղավ, ունեցած եղավ, ով որ ունի, լսածը առած է, իր մեջը տրած է, և ադոր համացայն ինքը բդուղ գպերե դուրս։ Ով որ ունի, անոր պիտի դրվի ու պիտի ավելնա, և ով որ չունի, ունեցած նա լանգ է պիտի առնվի։ Ծառայություն ուզես, բարձրանալ ուզես, ունեցածը ծծուր։ Եթե որ դու նսես ունիս, բայց կորձնական չունիս, վերջարդյան վիտեսնես ունեցածը դա կեզ մարնված է։ Որովհետև այս է ցևը, որ Աստծո դանը մեջ կգադարվի։ Հիսուսին պատասխանը 11-րդ համարի մեջ կսե,
պատասխան տվավ ուսաբանոնց. Անոր համար, որ ցեզի դրված է գիտնալ երկնքի թակավորության խորհուրդները, Կովինդիսե երկնքի թակավորության խորհուրդները գիտնալ դրված է քեզի. Ոչ կխոսինք երկրավոր թակավորության մասին, ոչ կխոսինք որևէ զորավոր գայսրության մասին, կխոսինք, որ մեզի դրված է երկնքի թակավորության խորհուրդները գիտնալու իրավունքը. Եվ երբ ես գլսեմ, կարևոր է լսեմ այդ ուղությամբ, որ Աստված հիմա հետս կխոսի, եւ երկինքի տակավորության երկրի վրա հաստատվելու մասին բաներ գսե, որ ոչ ոք գիտե։ Աշխարհայինը չի գիտեր որն է, աշխարհային հարուստը չի գիտեր որն է, աշխարհային զորավորը չի գիտեր որն է, ես եւ դուն կրնանք անել, որտեւ այդպես դրված է։ Երկու բարերու մասին մի խոսինք, դրված է եւ գիտնան։ Դրված կնշանակե, այսինքն հունարենով դիտոմի, կգործածվի սելու դրված է բարը թնել։ Ասված թրած է այդ մեկը, որպեսի դուն գիտնաս։ Նաեւ սել է ցույց տալ։ Աստված քեզի ցույց կուտա։ Եվ որ գսե քեզի դրված է, այսինքն դու իրավունք ունիս, այսինքն Աստված գաշխատի, որ դուն դեսնես, դուն հասկնաս, դուն ըմբռնես, Աստված աշխատանք կտանի քեզի ցույց տալու այդ մեկը։ Ասել է նաև ներգայացնել, քեզի դրված է, երբ գսե, կնշանակե ներգայացնել, Աստված զանազան միջոցներով, զանազան ցևերով կփորձե այդ իրավունքը, որ մեկ իրավունքը երկինքի թակավորության խորհուրդները քեզ ինչն էլ ներգայացնել, քեզ իսել, որ դու այս ինչն ես, դու այդ ինչն ես, քեզ այս իրավունքը դրված է, դու իրավունք ունիս բժշկություն վայելելու, դու իրավունք ունիս զորությունը վայելելու, իրավունք ունիս Աստծո հետ հաղորդակցելու, երկրի վրա իմ տեսփանը սլալու, դերը շարունակ ասոն քեզի ցույց կու դայև կներգայացնե։ Նաև ասել է բարքև, երբ գսես դիդոմի, նաև ասել է բարքև, նաև ասել է աբահովել պետքը։ Եվ որ քեզի գսե դրված է, գուքա աբահովելու քու պետքդ։ Քեզի չսեր դրված է գցի կերտա գաբահովե քու պետքդ։ Նաև ասել է մեկումը հոգածության հանցնել կամ վստահիլ։ Երբ քեզի գսե, որ քեզի դրված է երկնքի թակավորության խորհուրդները գիտնալ, ասել է թե Աստված երկնքի թակավորության խորհուրդները երկրի վրա գադարելու համար քեզի հանցնած եւ վստահած է։ Կարևոր է, որ դու ճանչնաս, որ Աստված քեզի վստահած է, եւ դու հանցն առնես դիրոջ քեզի դվածը։ Հալելույա։ Նաեւ դի դեսնենք խորհուրդներ բարը, որ միստերիոն բարն է հունարենով, կնշանակե ծածկված բամը, երբ գսե երկինքի թակավորության խորհուրդները գիտնաս, երկինքի թակավորության բաները, որոնք ծածկված են, դու գիտնաս։ Կովինինսե, որպեսի դուն գիտնաս։ Աստված երկինքի թակավորության խորհուրդները քեզի կհայտնե, որպեսի դուն գիտնաս։ Կարևոր չէ ինչքան ծածուկ է, հալելույա։ Ինչքան հպարտ կսկաս, երբ որ այն մեկը չի գիտեր, եթե դուն գիտես։ Քանի օքի այդպես կսկա, վաո։ Ամենա զորավոր աղոտքս եւ շնորհակալությունս այդ ադեն գելել է, երբ հայտնուի, որ դեր ինձի փամ հայտնեց եւ աս աշխարհային ոգին չի գիտեր այդ մասին։ Շատ հիմար են տևերը, հալելույա։ Ադենան են գնշմարես, որ Աստուծո միտքը ուր է, ինքը ուր է, ինքը իր ադելութենեն մղված, չարութենեն մրված որոշումներ կարնե, մինչ այդ Աստուծո տեսակետը լման ուրիշ տեղ է, լման ուրիշ բան է, շատ հիմար է, անմիտ է, չի գիտեր, չէ դրված իրեն, ինձի դրված է, բադիվ ունիմ, քեզի դրված է, բադիվ ունիս, հանցն պիտի առնես ադիգա, պիտի վստահիս անոր, որ Աստված քեզի դվեր է, քու առօրյա իդ մեջ պիտի չխառնես քու ինքնությունդ, դժվարություն ունիս, նեղություն ունիս, հարց ունիս, ինքնությանդ արատմը, փիծմը պիտի չմոդենա, որևէ մեկ բան, որ քու ինքնությանդ մոդենա, որ Աստծո խորհուրդները ճանչնալու կան չված է, ապրելու կան չված է, կնաս աստեն, վրնդե իրեն,
Գադակ չէ մներդդ, իրավունքը դե ադիգա, քու ինքնությունդ Աստծո հետ միացած վիճակդ ամենաբարձր բանն է։ Դու ի՞նչ կնես, երբ մեկը կա ունեցած միակ 1000 դոլարդ պի դառնե։ Ի՞նչ կնես։ Կարոգի գծեցե։ Քեզի աստեդեվյալը ասե որ Աստծո քեզի դված ինքնությունը 1000 դոլար չէ։ Չի հաշվիր։ Անիկա այն բանկան է, որ միան տրամ չի դար քեզի, ամեն պետքդ կուտա քեզի։ Եվ ինչքան այդ բանկային մեջ հավատքի կրեդիտ զորանա, քեզի հանցնվածը վստահելիորեն աջի, այնքան գառնես տուն։ Կու կործդ աշխարի մեջ եղած դժվարությունները չափել, գշրել, դրդուն չալ եւ այլն չէ, կու ունեցածդ եւ ունեցածիդ դոգոսը ավելցնելու հավատքի գեցվածքն է։ Ինչքան գաջեցնես, այդքան պիտի առնես ցուն, հալելույա։ Ինքս մի քանի բաներ եկա, որ ուզեմ աս վիճակին մեջ հիմա։ Գնաս ցունալ ուզել։ Անցյալ օրը սակո եղբայրը գបត្តិմեր, որ երբ աղոթքը գադարվեցավ, անգևերջ դեսիլք մը դեսա եւ գսե, քու սենյակը դալ դեսա նոր եղեցի մեջ։ Սի հալելույա։ Այսպես կուզեմ ես իմ սենյակս եւ չափերը դվիրեն։ Հավատքով գնայեք, որ իրեն իրավունք է։ Եվ ինչեւ անադեմ որ իրեն դրված իրավունքի մեջ ինձ եւ եկեղեցին ալ դրեր է, հալելույա։ Ամեն։ Քաղնիկ ասել եմ իստերյոն։ Քաղնիկ։ Կանոնքի բզդիկներեն եւ մեծերեն գիտե ինչ ասել է քաղնիկ։ Բզդիկները քաղնիկ կխոսին իրարու։ Դե շատ բարձ բան գսեմ, բայց քաղնիկ կգոչեն։ Թիմացիները գհալին։ Գուլան մամային բաբային գերտան գսեն ինձի չսավ։ Միջատերը ձիթի մասին խոսեր ինքը։ Կամ բամը չսեր, ես գիտեմ շատ անգամ բամը չեմ ասած։ Որպեսզի թիմացինին վարեմ։ Երևական քաղնիկը որ ես եւ ցուն ունինք մեր սրդի մեջ, ատ լույսի մեջ, որ սատանան չի գնալ մոդենալ, անորոման ինչքան գվարի, ինչքան գայրի, ինչքան գդարաբի։ Եվ ես ոնդեն դուրս փիչել եմ, եւ դու ոնդեն դուրս փիչել ես ուրիշ ձեւ ապրելու, որ ինքը գարենա գարավարել։ Գրոնական ծածուկ դիտելիքներ, որոնք բացադրելի չեն, ասել է Միստերյոն։ Նաեւ ասել է ծածուկ թաքնված գամքը Աստծո եւ մարդուն։ Նաեւ կնշանակե Միստերյոն Աստծո եւ մարդուն ծածկված գամքը։ Աստծո գամքը, Աստծո փափակը, որ ինձ եւ քեզի համար ունի, որ ծածկված է բոլորեն, մի անասված գնստի այդ մասին երրորդության հետ կխոսի, եւ եթե ադեն ուզե բաժնեկցիլ գարկմը հրեշտակներու հետ կխոսի, որովհետեւ երտան ծարայեն ինձի եւ քեզի դրված է, հալելույա։ Քովին ինձ է քեզի ալ դրված է։ Կանոքի այսպես հբարտ կսկա, անգերց, կանոքի հբարտ կսկա, այս բաներ գիտեմ, որ սատանան չի գիտեր։ Հակառակ այն բանին, որ մարդիկ կսեն սատանան զորացել է երկրի վրա, այլևս գլուխարեր կացեր է աշխարհին վերջի մի դիքա։ Կանոքի է դսոր իմ քիծածներս ինքը չի գիտեր։ Հալելույա։ Զերո է։ Առանց մեկի։ Ձածուկ գամքը Աստծո եւ մարդուն, որ կործածվի Աստծո կողմէ արդարներուն հետ կործակցելու կամ զանոնք առաջնորդելու ադեն։ Աստված իր գամքը կործածէ քեզի առաջնորդելու ադեն, որ Քրիստոսով ես։ Կամ իր կործը իր երկրի վրա իրականացնելու համար այդ իր ձածուկ քաղնի թաքնված մեգը չի գնարալոր մոդենալ այդ խորհուրդները քեզի կհայտնե։ Բաներ, որոնք ծածկված են անաստվածներեն, բայց հայտնի են աստվածավախերուն, հալելույա։ Կանե հատ աստվածավախոնինքոս, ինձ երբ քեզի հայտնված է ադիգա։ Եվ խորհուրդը, որ դու պիտի ճանչնաս, սիրելիս այս ճշմարտությունն է, որ ցանկիդ մեջ պիտի հրճագես, պիտի չարդոնես, որ որևէ մեկ ուրիշ բան քեզի զրկի այս իրավունքեն։ Որովհետև պայմանները քեզի պիտի մղեն, պիտի շեղեն, որ դու ադոնց մեջ չաբրիս։ Քու բարդականությունը դե որպես հավատացյալ, Հիսուս երբ իր խոսքը գրկե,
ինքը գիտե որ իր խոսքը եւ իր արագները հասկացողներ պիտի ունենան։ Եթե դու հասկացողներ ես, COVID-19-ը ես հասկացողներ եմ։ Այբ Կորինթացից 14:2-ի մեջ Պողոս Արաքյալ դիտում նավոր գերբով գործած է խորուրդ միստերիոն բառը, որովհետև այդ ժամանակին ընկերություն մգար, որոնք իրենք իրենց կգարձեին իմաստուններն են, եւ թե իրենք ցանկի բոլոր խորուրդները գիտեն, երբ մեկը պիտի ուզեր իրենց կով կալ խորուրդ առնելու չեր գրնար, մինչև որ հրաժարեր աշխարհեն եւ միանար իրենց, եւ իրենց միանալով իրենց մեկ հաղթիկները սորվել անգե վերջին կամ ամենակետ կգոչվեր, այսինքն ամենակետ, այսինքն բոլոր խորուրդները գիտի այդ իմաստով։ Բողոս Արաքյալ, երբ միստերիոն փարը կործածեց, որ Սուրբ Օքին խորուրդներ կհայտնեցեզին, գուզերսել, որ Սուրբ Օքին, որ իմ ակու մեջ է, քեզի ամեն խորուրդ կհայտնի։ Ամեն խորուրդ, Ռոմայացի 8:14-ին է դես գսիս, գսե՝ դուք Սուրբ Օքին չարիք, որբեսի վախկոտ լակ, դուք Սուրբ Օքին արիք, որբեսի դիրոջ զորավոր զավակները լակ քաչ։ Կհայտնես Սուրբ Օքին քո մեջը չարոնակ, քեզի կգանչե, թե դու որդի ես, դու որդի ես, դու որդի ես, դու որդի ես։ Ինչու կգանչե, որովհետև դու կմորնաս, որովհետև դու կդգարանաս, ինքը քեզի միշտ կսե, դու որդի ես, մի դգարանար։ Քեզի միշտ կսե, դու ժարանք, ժարանքորդ ես Աստծո, ժարանքորդ ես Աստծո, ժարանքորդ, ինչու։ Որբեսի դու չլա դարվիս, շեղիս եւ միտքիդ մեջ են, սիրդիդ մեջ են, ելլա այս ճշմարտությունը։ Գսե դու ժառանգագից ես Քրիստոսի, ինչու գիհիշեցնե միշտ, միշտ գիհիշեցնե, որբեսի գիտնաս ժառանգությունդ Աստուծմով եւ եղածը Քրիստոսով, եւ չլա փնա, որ սատանան քեզ մե ծածկեք ու իրավունքդ։ Եվ հետեւաբար ավելի քան քու արորիայի մեջ չանկերդ քու դրամդ բահելու, քու ունեստացվածքդ բահելու, պետք է քու հոգեվորին ությունդ բահես։ Անորամար երբ մարդիկ մեզի գսեն, նայե մենք չենք կնար քեզի քալ, որովհետև դու կհավատաս այն մարդ կհալածե, գսեմ դու ազատ ես։ Ես կհավատամ Աստծո։ Եվանգելիա չեմ գնար, որովհետև մարդիկ կարաչարգեն, որ ինձ հետ քեզի հետ բարեկամություն ունեն, բայց Աստծո մեն հերացիր։ Աստծո լույսեն հերացիր, կյանքիդ մեջ եղած օրհնութենեն հերացիր։ Զիջում չգա։ Այս սելով Հիսուս աշակերտները գհրավիրեր, որ երկինքի թակավորության մագարտակով ասկնան բաները եւ ադոնց համացայն ծառաները լան։ Ձածուկ ծրակիրները ու զորությունը, թակավորության անբացատրելի բաները, բժշկությունը, օրհնությունները, հայտնությունները, Երեմիայի գսեդերը, խնդրե ինձ մեև քեզի հայտնեմ այն բաները, որոնք դու չես գիտեր։ Ոչ թե գիտածները դիշեցնեմ, քեզի հայտնեմ այն բաները, որոնք դու չես գիտեր։ Աստծո գամքին մեջ արտնություն կբերե, երբ դերը քեզի արակներով կխոսի եւ իր խորհուրդները ճանչնալու իրավունք կգտա։ Ամեն։ Այսօր դեն սատանային դեմ հբարձես։ Այդ հբարձություն պետք է բահես։ Սատանային դեմ Քրիստոսով հբարձեսուն։ Կբարձենաս քու դիրոճմովդ, ինչպես Պողոս Արաքյալ գսե։ Կբարձենամ Քրիստոսով։ Քրիստոսը քո յանքիդ մեջ բարձանք պիտի լա։ Քանի օքի ասքի առաջ թրական կամ շղթական գապ չունի նյութսադորը, բայց գիտե հբարդուն հբարդանալը ինչս էլ է։ Երբ սատանային դիմաց Քրիստոսով պիտի հբարդանաս, այդպես հբարդ պիտի լաս։ Ինչպես ունեցած առարգայիդ փնավորությանդ հբարդ կլաս Հիսուսին համար, այդպես հբարդ։ Եթե հբարդությունդ կործածելը իրավունք է, Հիսուսին համար հբարդ պիտի լաս։ Զիջում պիտի չնեսոն։ Հիսուս քեզի գրկած է մարդոց քարոզել, ամենում պիտի քարոզես։ Եթե ինքը քեզի մերժե, ասե Հիսուս քեզի գսիրե։ Հալելույա։ Չղայնանա, ասե Տեր Հիսուս քեզի գսիրե։ Չուզեր խոսիս, ցկե կնա իր դուննես։ Բայց սիրդիդ մեջ գիտած եղիր, որ Հիսուսալ վաշչանցավ այդ մարդուն վազանցնելու մեզ։ Հիսուս տակավ ինձ ուզե, որ հաջորդ մարդուն էր տասել նույն խոսքերը իրենս ես։ Հիսուս քեզի գսիրե։ Հե, մենք Հիսուսը գիտենք, մենք Հիսուսուն ինձ ասել, նույն Հիսուսին մասին կխոսիմ որ։ Ուրիշ Հիսուս չէ։ Այսօր արդու իմ սրտիս մեջ քեզի համար խոսեցավ։ Իր նպատակն էր, որ մենք այսօր միասին աղոթենք։ Կդիր հնարքը խոսելու համար։ Բայց մի արդոն էր, որ մարդոց ոչը քու այոտ ծածկի։ Amen.
մեղավոր երկում, ու չգիտեն թե ինչու են անում, մարդիկ ծնվում են մեղավոր երկում, ու չգիտեն թե ինչու են անում, ես պիտի երկեմ, ես պիտի երկեմ, ես պիտի երկեմ Ձեր Իսուսին, ես պիտի ցույց տամ, ես պիտի ցույց տամ, ես պիտի ցույց տամ, ճամփան Իսուսին, ով հավատա, նա կփրկվի, ով հավատա, նա կփրկվի, ով հավատա, նա կփրկվի, ով հավատա, նա կփրկվի, Իսուսն ասաց է, եւ աստող որդի, ծերով բերեց երգիր ու հարգվես, ոնց մարդ ու որդի, որ գյանքի գոչի, թեզ մարդկանց, ասե, ես պիտի երգեմ,